Ղարաբաղյան խնդիրը չունի ռազմական լուծում, այսօր հայտարարեց պաշտոնական այցով Հայաստան ժամանած Իրանի նախագահ Հասան Ռոհանին Սերժ Սարգսյանի հետ ունեցած հանդիպումից անմիջապես հետո։ Նկատենք 2013-ին Իրանի նախագահի պաշտոնը ստանձնելուց հետո սա Հասան Ռոհանիի առաջին այցն է Հայաստան։ در منطقه Ղարաբաղ از طریق مذاکره و از طریق سیاسی Ադրբեջանը եւ Հայաստանը մեր գործընկերներն են եւ հուսով ենք, որ բանակցությունների եւ քաղաքականության միջոցով Ղարաբաղի արդյունք հնարավոր կլինի հասնել տևական խաղաղության։ Նման խաղաղությունը բխում է տարածաշրջանի բոլոր երկրների շահերից։ Անկասկած խաղաղության հասնելու համար գոյություն չունի ռազմական ճանապարհ, եւ հուսով ենք, որ խնդիրը կլուծվի միջազգային օրենքների շրջանակներում խաղաղ բանակցությունների միջոցով։ Սերժ Սարգսյանն էլ իր հերթին ընդգծեց, թե ողջունում են Ղարաբաղի հարցում Իրանի հավասարակշռված դիրքորոշումը։ Այս անգամ ևս ներկայացրել Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի խաղաղ հանգուցալուծման գործընթացում առաջընթացի ապահովմանն ուղղված Հայաստանի և ԵԱԿ Մինսկի համանախագահ երկրների ջանքերը, ապրիլին Արցախի դեմ Ադրբեջանի ագրեսիայի հետևանքների վերահսմանն ուղղված Վեննայի և Սանկտպետերբուրգի գագաթնաժողովին ձեր բերված համաձայնությունները։ Մենք շատ բարձր ենք գնահատում միջազգային իրավունքի հիման վրա Ղարաբաղյան հիմնախնդրի բացառապես խաղաղ կարգավորման վերաբերյալ Իրանի հավասարակշռված դիրքորոշումը։ Մենք վերահաստատեցինք, որ Լեռնային Ղարաբաղի հիմնահարցը չի կարող ունենալ ռազմական լուծում, և շեշտեցինք տարածաշրջանում իրավիճակի լարվածության և անկայունության տարածման ուղղված ցանկացած քայլի անթույլատրելիությունը։ Նշենք, որ Սարգսյան Ռոհանի հանդիպման ընթացքում Ղարաբաղյան խնդրից բացի քննարկվել են նաև տարածաշրջանային հարցեր, այդ թվում Սիրիայի հակամարտությունը։ Իրանի նախագահը ընդգծեց, որ տարածաշրջանի կայունությունը երկու երկրների համար խիստ կարևոր է։ Այս համատեքստում քննարկվել է նաև ահաբեկչության դեմ պայքարի խնդիրը։ Ռոհանին ասել է, որ Հայաստանն ու Իրանը այս հարցում պետք է աջակցեն Սիրիայի և Իրաքի իշխանություններին։ موضوع عراق و سوریه به عنوان دو کشوری که امروز با موزل تروریسم مواجه هست. حالپی հարցում մեր տեսակետները համընկնում են Հայաստանի դիրքորոշման հետ եւ ընդհանրապես միջազգային կառույցներում երկու երկրների տեսակետները միմյանցից չեն տարբերվում։ Սերժ Սարգսյանն էլ ընդգծեց, որ Հայաստանին առաջին հերթին մտահոգում է հատկապես Հալեպում հայ համայնքի անվտանգության ապահովման խնդիրը։ Քննարկեցինք իրավիճակը ներզավոր արևելքում, ահաբեկչության դեմ պայքարը և իրավիճակի կարգավորման ուղղված միջազգային ջանքերը։ Անշուշտ Հայաստանին առաջին հերթին մտահոգում է Սիրիայում, հատկապես Հալեպում հայ համայնքի անվտանգության ապահովման խնդիրը։ Հասան Ռոհանին և Սերժ Սարգսյանը հանդիպման ընթացքում քննարկել են նաև տնտեսական և էներգետիկ հարցեր։ Իրանի նախագահը մասնավորապես շեշտեց, որ էներգետիկ ոլորտում լավ հարաբերություններ ունեն Հայաստանի հետ, սակայն այս այցելության ընթացքում որոշել են էլ ավելի զարգացնել համագործակցությունն այս բնագավառում, տվյալ դեպքում ավելացնել դեպի Հայաստան գազի արտահանման ծավալները։ برای انتقال گاز بیشتر به کشور ارمنستان سواپ گاز با ترکمنستان از طریق ترکمنستان دا նաև վերաբերում է Թուրքմենիայից Իրանի միջոցով Հայաստան գազի արտահանման ծրագրին։ Բացի այդ, նախատեսվում է էլեկտրաէներգիայի փոխանակման ծավալների աճի ապահովում, այդ թվում էլեկտրաէներգիայի արտահանում երրորդ երկիր։ Ասել է Իրանի նախագահը, տեղեկացնելով, որ շարունակելու են բարձրավոլտ էլեկտրագծի կառուցման աշխատանքները։ Ուշագրավ է, որ Հասան Ռոհանին շեշտեց, թե Հայաստանն ու Իրանը կարող են կապող օղակ հանդիսանալ Պարսից Ծոցի և Սև Ծովի միջև, ինչը խթան կհանդիսանա երկու երկրների ժողովուրդների բարեկեցության և բիզնեսի աշխուժացման համար։ Համչնին Արմենստան ու Իրան միտունան մասիր տրանզիտի Հայաստանի նախագահն էլ իր հերթին շեշտեց, թե սա հնարավորություն կտա նվազագույն տրանսպորտային ծախսերով ապահովել իրանական բերների մուտքը եվրոպական շուկա։ Նշենք, որ ներկայումս Սևծովը Պարսից Ծոցին միանում է Թուրքիայի, ինչպես նաև Ադրբեջանի միջոցով։ Սա ոչ միայն իրանական տրանսպորտի համար ամենակարճ և անվտանգ անցումը կլինի Հայաստանով, այլև շատ լուրջ խթան կհանդիսանա մեր երկրների միջև ամբրանքաշրջանառության ծավալների աճի համար։
Անդրադառնալով երկկողմ առևտրատնտեսական հարաբերություններին, Իրանի նախագահը շեշտեց, թե որոշել են ավելի դյուրին դարձնել համագործակցությունը, մասնավորապես իրանական Արազ ազատ առևտրի գոտու տարածքում, որը գտնվում է Հայաստանի հետ սահմանին և կարող է մեծ հնարավորություններ ընձեռել նաև հայաստանցի գործարարների համար։ Ըստ Հասան Ռուհանիի, կողմերը պայմանավորվել են նաև սերտացնել համագործակցությունը բանկային ոլորտում, և այսօր Իրանի ու Հայաստանի կենտրոնական բանկերի նախագահների հանդիպման ժամանակ շեշտվել է այդ համագործակցության կարևորությունը։ Ուշագրավ է, որ Հասան Ռուհանին խոսել է նաև Եվրասիական տնտեսական միության մասին, ասելով, որ հետաքրքրված են ԵՏՄ-ի հետ համագործակցությամբ, և այս հարցում Հայաստանը մեծ դերակատարություն կարող է ունենալ։ Համչնին راجب روابط ایران با مجمع اقتصادی اوراسیا که ارمنستان هم Իրանը ցանկանում է հատուկ կարգավիճակ ունենալ Եվրասիական տնտեսական միության հետ հարաբերություններում։ Ասել է Ռոհանին, հավելելով, որ ցանկանում են ԵՏՄ-ի հետ ազատ առևտրի ռեժիմ ունենալ։ Հետաքրքրական մի փաստ եւս, իր ելույթում Իրանի նախագահը հանդգծեց, որ Հայաստանի նախագահի հետ հանդիպման ժամանակ բարձրացրել է Արաքս գետի աղտոտման հարցը, տեղեկացնելով, որ Սերժ Սարգսյանը խոստացել է աջակցել այդ հարցի լուծմանը։ Իդեպ Հասան Ռոհանին Հայաստանի նախագահին հաջորդ տարի հրավիրել է Իրանի Իսլամական Հանրապետություն։ Սերժ Սարգսյանն ասաց, թե հաճույքով կգնա, քանի որ երկկողմ հարաբերությունները ուղղակի պարտավորեցնում են։